ցույց տալիս, սիրելի խեցգետիններ։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի մայիս ամսին 2026 թվականի մայիս ամսին այրուց համաստվության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է սպասում մեր սիրելի այրուձների ֆինանսական ոլորտում։ Սիրելի այրուձներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է առաջխաղացում, հնարավոր է աշխատավարձի բարձրացում, հնարավոր է լավ վարձատրվող աշխատանք, հնարավոր է պաշտոնի բարձրացում, ցույց է տալիս բարձրացում, բոլոր տեսակի բարձրացումները կա, սիրելի այրուձներ, ցույց է տալիս, որ հնարավորություն կա, որ սիրելի այրուձներ, դուք ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք, ձեր սեփական բիզնեսը ունենաք, որ ինքնիսկյան ձեզ համար ավելի հաջող է լինելու, քան թե ինչ-որ մեկի ձեռքի տակ աշխատելը։ Ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուձների անձնական ոլորտում 2026 թվականի մայիս ամիսը։ Անձնական ոլորտում նույնպես հաջողություններ են, նույնպես հաղթանակներ են։ Ընդհանրապես իմ կանխատեսումը և կանանց է վերաբերվում, և տղամարդկանց է վերաբերվում։ Սիրելի այրուձներ, ձեր անձնական ոլորտում հաղթանակ, հնարավորություն, պսակադրություն, ամուսնության առաջարկություն, հնարավոր է ձեր երեխան ունենաք, հնարավոր է ձեր երեխան ամուսնանա, հնարավոր է ձեր սոցիալական ստատուսը բարձրանա, դառնաք մայրիկ, հայրիկ, տատիկ, պապիկ, բայց ցույց է տալիս սեր, ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Հատկապես մեր սիրելի այն այրուձները, ովքեր որ արական սեռի ներկայացուցիչներ են, ովքեր որ առայժմս ամուսնացած չեն, սիրելի այրուձներ, ցույց է տալիս, որ 2026 թվականի մայիս ամսին ձեր կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որի հետ դուք հետագայում կունենաք երջանիկ սեր, երջանիկ միություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուձների առողջական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Սիրելի այրուձներ, 2026 թվականի մայիս ամսին ցույց է տալիս ապաքինում, եթե նույնիսկ դուք հիվանդասենյակում եք, դուք ունեք առողջական խնդիրներ, դուք նաև կապաքինվեք։ Նաև հնարավոր է, որ այրուձներ կային, ում որ պետք էր, որ բուժման պրոցեդուրաները լիներ այլ երկրում, որտեղ որ բուժումը ավելի լավն է, ավելի որակով է, իրենք կկարողանան հնարավորություն ունենալ իրենց բուժման, բուժօգնությունը ստանալ օտար այլ արտասահմանյան երկրում, որտեղ որ կլինի լավացում, կլինի ապաքինում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի այրուձներ, 2026 թվականի մայիս ամսին? Այո, ձեր երազանքները կկատարվին, հատկապես ցույց է տալիս անձնական ոլորտում ամուսնություն, երջանկություն, երեխայի ծնունդ, պսակադրություն, հաջողություններ է ցույց տալիս, սիրելի այրուձներ։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026